Բարև ձեզ։ Սեվակ ջան, այսօր քանով որոշել ենք խոսել Կիրյան կազմողից, ինչու եւ ինչպես սկսեցիք ուսումնասիրել Կիրյանին եւ նրա աշխատանքները։ Իրականում պետք է ասեմ, որ իմ խաչքարասիրությունը սկսվել է հենց Կիրյանից եւ բավական հետաքրքիր պատմություն ունի, որ ես մի օր ես գնացի Սեթակ Բարխուդարյանի բավական մեծ արժեքը, միջնադարյան ճարտարապետներ եւ քարագործ վարպետներ, որտեղ հեղինակը անդրադարձել է միջնադարյան այն ժամանակ հայտնի բոլոր խաչքարագործ քարագործ վարպետներին եւ ճարտարապետներին, եւ այդ գրքի մեջ նաեւ անդրադարձ էր կատարել Քիրյամին, եւ քանի որ Քիրյամի գործունեության հիմնական արեալը մեր տարածաշրջանն էր, Գավառի հատվածը, ես սկսեցի այդ գրքով փնտրել Քիրյամի կերտած խաչքարերը եւ կամաց կամաց լայնվեց նաեւ իմ գործունեության շրջանակը։ Եվ ինչպես գտնելը։ Սկզբի համար պետք է ասեմ, ոչ այդքան հեշտ, դժվարությամբ էի գտել։ Չէ, հիմնականում գրքում նշված տեղադրությամբ, նաև եթե հնարավոր էր այն ժամանակ նաև ոճով, բայց առաջադ էի դժվարանում, հետագայում, երբ որ անընդհատ սկսեցի շփվել Քիրյամի արվեստի հետ, բավականին դյուրընթերնելի դարձավ նրա ձեռագիրը և կարողանում էի, չասեմ հեշտությամբ, բայց ոչ դժվարությամբ գտնել մյուս խաչքարերը և տապանաքարերը։ Միջնադարյան հայ խաչքարագործ վարպետների շարքում առանձնահատուկ տեղ է գրավում Քիրյամը։ Ընդհանրապես յուրաքանչյուր բնագավառ, այնպես էլ խաչքարարվեստը սիրում է ամենաները, ամենամեծ, ամենափոքրը, ամենալավ, ամենավատ, ամենաառաջինը, ամենավերջինը, ամենակատարյալը, եւ այս ամենաների համատեքստում Քիրյամը առանձնանում է որպես ամենաշատ խաչքար եւ տապանաքար կերտած խաչքարագործ վարպետ։ Մոտ քանի միավոր։ Ցարտ հայտնի է մոտավորապես 80 խաչքար եւ տապանաքար։ Զուտ համատության համար նշեմ, որպեսի պատկերավոր լինի Քիրյամի ժրաջանության աստիճանը։ Առավել շատ հայտնի շատ խաչքար կերտած վարպետներից է, օրինակ Հակոբը, Մելիքսեթը, Խաչատուրը, Պողոսը։ Նրանցից ամենաշատ կերտել է Խաչատուրը, մոտավորապես 20-25 խաչքար։ Պատկերացրեք, Խաչատուրը 20-25, Քիրյամը ավելի քան 80 խաչքար եւ տապանաքար։ Որ ժամանակ շրջանում էր Քիրյամի գործնեությունը հիմնականում ընդգրկում է 16-րդ դարի 80-ական թվականների սկզբից մինչև հաջորդ դարի 17-րդ դարի առաջի տասնամյակը, թվականներով ասեմ, առաջին թվագիր խաչքար եւ տապանաքարը վերաբերում են 1581-82 թվականին, իսկ վերջինը 1611 թվական, մոտավորապես 30 տարի։ Իսկ ինչու հստակ տարածաշրջանային առարկա, որ Քիրյամի աշխատանքները հենց տարածաշրջանային, հենց բնորոշային իր աշխատանքները այդ տարածաշրջանային։ Քիրյամի առանձնահատկությունը նաև կայանում է նրանում, որ նա իր գործնեության ընդգրկվածության բարիալով նույնպես հավասարը չունի։ Զուտ նշեմ ընդգրկվածության աստիճանը, տարածվածության աստիճանը, եւ պատկերավոր կլինի, նրան տեսնում ենք Գեղարք ներկայիս Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի Մարտունինքից ներքին գետաշենում, Երանոց գյուղում, Գավառում, Կարմիր գյուղում, Նորատուսում, Գանձակում, նաև Գեղարքունիքից դուրս Երևանում նույնիսկ ունենք Վաղարշապատում, Արզնյում, ինչպես նաև Եղվարդում, Աշտարակում, նրան տեսնում ենք նաև Տավուշում, Տավուշ գյուղում եւ Բերդ քաղաքում, նաև Վերին Ծաղկավան գյուղից ոչ-որու գտնվող Շխմուրակ փոշու վանական համալիրում։ Ինձ հայտնի է, ես վստահ եմ, որ դրանք բոլորը արդեն ծանոթ ուսումնասիրել ես տեղանքը։ Դրանց մեծ մասը տապանաքարեր են, թե հենց հիմնական տապանաքարեր։ Հիմնականում խաչքարեր են մեծ մասը, եթե 80 խաչքար եւ տապանաքար ունենք, երևի 60-65 խաչքար, մնացածը տապանաքար։ Ընդ որում պետք է նշեմ, օրինակ մեր մեծագույն վիմագրագետներից Սեթակ Բարխուդարյանը նաև Քիրյամին համարում էր ամենաերջանիկը, ինչի որովհետև նա կերտած խաչքարի եւ տապանաքարից մեծ մասը պահպանվել է, նաև պահպանվել են նրա ստորագրությունները։
Ես երջանկություն եմ ունեցել նաև ամենջական մասնակիցը լինելու խաշքարագործման process-ին։ Իմ հայրը հետխորհրդային շրջանում զբաղվել է խաշքարագործությամբ եւ ես կողքից այդպես նայել եմ, թե ինչպես է քարը խաշքարանում։ Եվ այդպես ես նայում եմ նաև որպես, այսպես տեսաբան, նաև պրակտիկ մարդ, որը ճիշտ է փոքր ժամանակ, որ ինքնամ զբաղվել է խաշքարագործությամբ։ Եվ այդ ամենին քիչ թե շատ օգնում է, որ ես կարողանամ գոնե մտովի տեղափոխվել եւ տեսնել, թե ինչպես է քիրամը քարը դարձնում խաչքար։ Քիրամի պահով կարող եմ միայն ասել, բացի այն, որ նա ամենաշատ խաչքար եւ տապանակար կերտած վարպետն է, դրանցով հանդերձ քիրամը նաեւ շատ հարցերում ես օգնում է հասկանալ, թե ինչպես են այն ժամանակ խաչքարերը կերտել։ Որովհետև այսօր, երբ որ մենք նայում ենք, հիմնականում նայում ենք արվեստաբանության, չգիտեմ, գիտության տեսակետից, բայց այս տեխնիկական հարցերին, այդ նուրբ հարցերին, թե ինչպես են հասել վարպետ պատվիրատու այդ խոսակցությունը, դա ինչքանով է արտահայտվել խաչքարի եւ տապանակարերի մեջ, կարծես թե մղվել է երկրորդ պլան։ Եվ քիրամի պարագայում, երբ որ մենք նայում ուսումնասիրում ենք խաչքարի եւ տապանակարերը, քիչ թե շատ լսելի է դառնում պատվիրատու եւ խաչքարագործ զրույցը, եւ դրանից կարողանում ենք եզրակացության հայտնել, թե ինչպես է պատվերը տվել հենց կոնկրետ քիրամին։ Նաև տեսնում ենք, որ քիրամի կերտելու ժամ քիրամը իր խաշքարագործությունը նաև հիմնել է այսպես սերիական արտադրության վրա։ Ինչը նշանակում դա, որ նա խաշքար եւ տապանակար է կերտել է վաճառքի համար, այսինքն չի սպասել, այսինքն չեն եկել նրան պատվիրել նոր կերտել, այլ ինքը կերտել է խաշքար եւ տապանակարը, հետո դրել է վաճառքի եկել եւ գնել են այդ խաշքարը։ Դա վառ ապացույցներից են, օրինակ Կարմիր գյուղում գտնվող խաչքարերը։ Այդ խաչքարերը ունեն, ընդհանրապես խաչքարերը ունեն ստանդարտ արձանագրություններ, հիմնականում քիրի վրա Սուրբ Խաչից Բարեխոս եւ Հանգոցյալի անունը։ Կարմիր գյուղի խաչքարերի վրա մենք տեսնում ենք Սուրբ Խաչից Բարեխոս արտահայտությունը, անունը բաց է թողնված։ Նույնը տեսնում ենք նաեւ Նորատուսից Չմիածին տարած խաչքարի վրա, որտեղ գրված է Սուրբ Խաչից Բարեխոս մեկ այլ ձեռագրով եւ Հանգուցյալի անունը այլ ձեռագրով, ինչը նշանակում է, որ այդ խաչքարը առել են, հետագայում նոր անունը ավելացրել են։ Նմանատիպ առանց անուն տապանակար ունենք Նորատուսում։ Այդ ամենը չվկայում է, որ նախապես խաչքար եւ տապանակարը քիրամը կերտել է, հետագայում գնել են, ինչ ինչ պատճառներով անունները չեն ավելացրել։16-րդ դարի 80-ական թվականների խաչքարի վրա տեսնում ենք բազմաթիվ պատկերախանդակներ Հիսուսի կերպարով, բայց հետագայում ինքը հրաժարվում է պատկերախանդակները կիրառելուց, որովհետև նկատելի է քիրամի մոտ պատկերի եւ զարդանախշի համադրման փորձը։ Ընդհանրապես պետք է նշեմ, որ շատ խաչքարագործ վարպետների մոտ չի ստացվել պատկերը համադրել զարդանախշերի հետ։ Եվ թերևս դա է պատճառը, որ իր գործնեության երկրորդ շրջանում 16-80-ական թվականներից ինքը իսպար հրաժարվում է պատկերախանդակներից եւ բավարարում է միայն զարդանախշերով։ Քիրամի խաչքարում տեսնում ենք Քրիստոսը քառակերպյանաթոռին նստած խաչելության տեսարան, նաեւ տեսնում ենք դժոխքի ավերման տեսարանով խաչքար, իդեպ դժոխքի ավերման տեսարանը բացառիկ է իր պատկերագրական տիպով խաչքարարվեստում։ Ինձ հայտնի է 6 խաչքար նմանատիպ պատկերագրությամբ, որոնք գտնվում են Գեղարքունիքում զուտ, եւ մեկ տապանակար, ինչքան իմ անգի, ինչքան գիտեմ, գտնվում է Գորիսի Վերիշեն գյուղում։ Բայց հետագայում, ինչպես նշեցի, Քիրամը հրաժարվում է պատկերախանդակներ կիրառելուց։ Իսկ պատճառը Զուտ էս որ նայում եմ կողքից, դժվարանում ասել, ինքը սիրել է թե չէ, բայց չի ստացվել։ Գոնե սկզբնական շրջանում, երբ որ նայում ենք պատկերախանդակների կիրառման ձևից, տեխնիկայից, այդքան էլ հաջող չէ, դժվարանում կոնկրետ ասել, դա նախասիրության հարց է, թե զուտ տեխնիկապես չկարող, տեխնիկական հարցերից, որ ինքը չկարողացավ
պատկերականդակը համադրել զարդանախշերի հետ, որը իրականում շատ բարդ բան է եւ միայն մոմիկին է հաջողվել դա։ Ի դեպ ասեմ, միայն մոմիկն է կարողացել պատկերականդակը բավականին ներդաշնակ կերպով համադրել զարդանախշերի հետ։ Իսկ ինչ հետաքրքիր բան կարող ես ներկայացնել Կիրյանի աշխատանքային պրոցեսից աշխարհ ստեղծման եւ տապանա ստեղծման, հատկապես տապանաքարերի ստեղծման հետ կապված, որտեղ չենք համդրադարձել։ Ինչպես նշեցի, Կիրամի կերտած խաչքար և տապանաքարերի միջոցով մենք կարողանում ենք քիչ թե շատ վերհանել խաչքարագործ կամ քարագործ վարպետի գործնեության այդ ամբողջ ընթացքը։ Բավական հետաքրքիր օրինակներ են պահպանվել նորատուսում։ Ես երկու տապանաքար կարող եմ մատնանշել։ Սովորաբար տապանաքարերը մի նիստը պատկերականդակներով է հիմնականում լինում, կենցաղային, գյուղատնտեսական, երկրագործական տեսանով, իսկ մյուս մասում կամարաշարեր եւ յուրաքանչյուր կամարի մեջ ներառված խաչերով։ Կիրամի կերտած երկու տապանաքարի դեպքում տեսնում ենք երկու նիստերում էլ կամարաշարեր, ընդ որում մի հատվածը բավականին գեղաքանդակ, իսկ մյուսը բավականին պարզ։ Ինչի մասին դա կարող է վկայել, ենթադրում եմ, որ Կիրամ այդ տապանաքարերը կերտել է վաճառքի համար, եւ այդ տապանաքարը կերտելու ժամանակ ինչ որ մեկը շտապ ցանկացել է տապանաքար գնել եւ Քիրամը ստիպված մինիստը պատել է կամարաշարով պարս փոխարեն այն պատկերականդակներով։ Սա զուտ ենթադրություն է եւ դատողություն անում եմ նայելով Քիրամի գործնեության, ինչպես նաեւ տապանաքարի իր հորինվածք տապանաքարի հորինվածքին։ Ինձ մոտ գնաց մի բարձ ցակեց այդ ժամանակաշրջանի վարպետները, բացի աճկալագործության քանդակագործությունից, այլ ինչ-որ զբաղմունքներ իրականացնին ֆինանսական եկամուտի նպատակով, ողագործություն, չգիտեմ, ինչ-որ այլ աշխատանքներ վարձատրելով, թե դա իրենց հենց միակ եկամուտի արդյունքն է։ Դժվարանում ասել, մենք վկայություն չունենք, ես միայն մի օրինակ կարող եմ բերել։ Մենք ունենք մի գերհզոր վարպետ, Սիրանես, որը գիտենք նաև Նորավանքից, նաև Արատեսից։ Սիրանեսը իր կատարած աշխատանքի համար ստացել է կոնկրետ վարձատրություն, եւ նրան կալվածներ են տվել Հալիձորում, եւ դրա մասին վկայվում է Խաչին խոտկոշող վայրի կանգնեցված խաչքարի արձանագրությունից։ Բնականաբար մյուս խաչքարագործ վարպետները իրենց կատարած աշխատանքի համար ստացել են վարձատրություն։ Իսկ օրինակ չափը նշեցիր կարվածքը, մոտավոր մյուս միջին կարգի վարպետները իրենց աշխատանքի համար ժամանակակից գումարի հետ համապատած ինչ արծաթույց։ Ցավոք պետք է նշեմ, որ մենք այդ հարցի պատասխանը չունենք, մենք չգիտենք, թե այն ժամանակ մեկ խաչքար կամ տապանաքարը ինչ է արժեցել։ Նույնիսկ այդ հարցով փորձել է զբաղվել Սեթակ Բարխոդարյանը, բայց նրան չի հաջողել, պարզ պատճառով մենք վկայություն չունենք, թե մեկ խաչքարի դիմաց խաչքարագործ վարպետը ինչ վարձատրություն է ստացել, ինչ գումար է ստացել։ Պարզապես վկայություն արձանագրություններում գոնե մինչև այսօր հայտնի չէ։ Միգուցե ինչ-որ մի ժամանակ, ինչ-որ մի պահի, ինչ-որ մի խաչքար մեզ կհայտնի այդ հետաքրքիր տեղեկության մասին։ Իսկ ժամանակակից խաչքարագործության գործիքները որևէ առաջընթացում են Քիրամի շրջանի խաչքարագործության գործիքների նկատմամբ։ Անխոս հիմիկվա գործիքները մեծապես տարբերվում են 16-17-րդ դարի տեխնիկայից, ու էլեկտրակամության միջամտությունը արդեն բավական է պատկերացում կազմել այդ տարբերությունը։ Թե ինչ գործիքներով են հիմնականում նրանք գործել, դժվարանում ասել, դա արդեն նեղ մասնագետների հարց է, որոնք զբաղվում են քարամշակման հարցերով, բայց այն, որ նրանք տիտանական աշխատանք են տարել, հատկապես կարծր քարի վրա աշխատելու ժամանակ, դա փաստ է։ Միայն նշեմ, որ Քիրամը հիմնականում ստեղծագործել է կարծր քարերի վրա։ Քիչ դեպքեր ենք տեսնում, որ նա գործել է, նա ստեղծագործել է տուֆի վրա հիմնականում Մերձերևանյան հատվածում։ Դա էլ այն պատճառը, որ այդտեղ այդ քարից չկար։ Գնացել են տեղ աշխատել եւ բնականաբար պետք է աշխատեր տեղի քարերի վրա։ Այդ քրեզոտի չեմ հարցում, որ խաչքարի մեջ նկատում ենք բավական բարձ աշխատանքներ, որ քիչ դժվար է պատկերացնել, թե
թե ինչ ներուժը դրա վրա դրվել։ Մի ուրիշ հարց է։ Միջինում խաչքարի պատրաստումը ո՞նց է ժամանակ է խլել միջնադարյան մարտից։ Ցավոք ծերտի մենք չենք կարող հստակ ասել, թե մեկ խաչքար կամ տապանակար կերտելու համար խաչքարագործ վարպետից ինչքան ժամանակ է պահանջվել։ Նախ պետք է հաշվի առնենք նաև խաչքարի վերջնական տեսքը, բնականաբար ինչքան բարձ արթանախշեր, ինչքան հստակ, մաքուր, այնքան երկար ժամանակ պետք է խաչքարագործ վարպետը կատարել այդ աշխատանքը։ Կարող ենք ընդամենը թվերը ֆիքսել եւ մոտավորապես հասկանալ քիրամի կամ քիրամի կերտած քիրամի գործնեության ծավալները։ Քիրամի գործնեության սկիզբը, ինչպես գիտենք, 1581 թվականներ, վերջը 1611, ընդհանուր հուշարձանների թիվը մոտավորապես 90, երբ որ բաժանում ենք, այսպես է ստացվում, մեկ խաչքար կամ տապանակար կերտելու համար մոտավորապես 4 ամիս, բայց պետք է հաշվի առնել, որ ինքը կարող է պարբերաբար այդ գործը չկատարեր, բնականաբար կային ժամանակ, որ ինքը չէր զբաղվել խաչքարագործությամբ, զուտ տեխնիկական առումով կարող ենք նշել, որ ձմեռը ինքը այդ ինտենսիվությամբ չէր աշխատի ինչ-որ ամառ, բայց այսպես որ ընդհանացնենք եւ մոտավոր նշենք, մոտավորապես մեկ խաչքարի համար կարող էր 2 ամսում կարող էր խաչքար կամ տապանակար կերտել։ Իսկ ընդհանրապես խաչքարագործության վրա քիչամի թողած ազդեցությունը ինչպես կգնահատես։ Բնականաբար յուրաքանչյուր վարպետ իր հետևից թողում է նաև ազդեցություն, միաժամանակ պետք է նշենք, որ նաև ինքը ազդվել էր այլ վարպետներից եւ դա բնական է։ Մեկ հստակ օրինակ կարող եմ նշել, Քիրամը մեծ ազդեցություն է թողել Տավուշի մեկ այլ խաչքարագործ Խաչատուրի վրա։ Տավուշի Բերդ քաղաքում գտնվում են մոտավորապես 8 խաչքար, որից 5-ը Քիրամին է, 5-6 Քիրամին են, այս 2-ը Խաչատուրին, եւ եթե չլիներ Խաչատուր կազմող ստորագրությունը, ես կարող եի կարծել, որ դա նույնպես Քիրամի ազդեցությունն է։ Այսինքն այդ խաչքարագործի վրա Քիրամի ազդեցությունը ակնհայտ է։ Բնականաբար այդ ազդեցությունը նաև նկատելի է մյուս խաչքարագործների վրա, բայց այդքան ակնառու չէ, ինչ որ Խաչատուրի։ Իսկ պայմանականորեն ասած Քիրամի դպրոցը շարունակականություն ունեցել է, թե Խաչատուր կազմող սանդրակը։ Գիտեք, կարծում եմ խաչքարային դպրոց ասվածը խաչքարարվեստում այդքան էլ տեղին չէ, որովհետև շատ դեպքերում ոչ սկիզբը առնում եւ ավարտում է տվյալ խաչքարագործի գործնեությամբ։ Բնականաբար թույլ ազդեցություններ, թույլ չէ ազդեցություններ մենք նկատում ենք, բայց որ այդքան հարատևի, միաժամանակ պետք է նշեմ, որ Քիրամի գործնեության ավարտից մոտ 100 տարի հետո խաչքարարվեստը որպես այդպեսին դադարում է գոյություն ունենալ։ Ուզեմ մի քանի խաչքարներ խորհրդայր, ինչու ոչ նաև հուշարձանային կոթողներ, որոնք խորհուրդ կտայր մարդկանց անպայման այցելել, դիտել, ուսումնասիրել։ Դժվար հարց տվեցիք իրականում, դժվար է ասել, թե բազմահազար խաչքարից որն է առաջնային, որը չէ, բայց եթե խորհրդալու լինեմ, որպես առաջնային եւ որը հնարավոր կամ ցանկալի է գնալ տեսնել, Քիրամի խաչքարից թերևս հրեշտակների խաչը, որը գտնվում է Նորատոսում, այդտեղ հստակ երևում է, թե ինչպես Քիրամը որպես վարպետի աշակերտ կամ մի մարդ, որ նոր մուտք է գործում խաչքարարվեստ, իր ոչ այդքան հմուտ ձեռագրով, ոչ այդքան հմուտ կերպով կերտել է խաչքարը, մյուսը թերևս այդ խոսքը Քիրամի մասին չէ, Մարսի ամենափրկիչ կոչված խաչքարն է, որը գտնվում է Մարս գյուղում, բավականին գեղատեսիլ հատվածում։ Ցանկանայի, որպեսի տեսնեն նաև Ակունքի հսկա խաչքարը, բավականին ծավալով մեծ, այդ հետաքրքիր է, որ խաչքար կազմեցնողները հենց նշում են, թե ինչ մեծ աշխատություն է, աշխատանք է պահանջվել այդ խաչքարը կերտելու և տեղադրելու համար։ Բնականաբար յուրաքանչյուր խաչքարասեր նաև պարտավոր է տեսնել մեր ամենահզոր խաչքարագործ վարպետների Մոմիկի և Պողոսի կերտած խաչքարերը, Գոշավանք նաև Մոմիկին տվյալ պարագայում գտնվում է Իշմիածնում և Եղեգնաձորի թանգարանում։
Եթե ես շարունակեմ, ինձ թվում է անընդհատ կարելի է թվարկել խաչքարերը։ Դուք կարող եք համակրկել այսքանով։ Ձեզ հետ գնահատարաններ, այսօրվա մեր հյուրը Սևակ Հարավշացյաններ, պատմաբան, խաչքարասեր, խաչքարերի ուսումնասիրող, Շուշանայի Պոլոնով և գտնող։ Իսկ դուք բաժանորդագրվեք, մեկնաբանեք, տարածեք, այդպիսով դուք նպաստում եք մշակույթի տարածմանը։ Հաջողություն։